Հետո չգիտես թե ինչի դասարեցվում, այսինքն ձևականորեն սկսում են երեխաները տնային ուսուցում անցնել, հետո այդ տնային ուսուցումը վերացնում անձը չի ստանում ատեստալ և արդեն տարիներ անց ինքը 20 տարեկան է, կրթություն չունի, ոչ մի տեղ չի կարող դիմել, ոչ միջին մասնագիտական հաստատություն, առավելի ես բարձակույնի մասի խոսք չկա, ի դեպ ես ասեմ, որ տվյալ անձ ուներ ընդհանրապես մտավոր խնդիրներ չունեց, այսինքն նա կարող էր սովորական ծրագրով հավտարել ընդունվել ցանկացած և բուր և միջին մասնագիտական հաստատություն, բայց զուտ մաչելության պատճառով դուրս էր մնացել։ Եվ եթե մենք այսօր այդ հարցի վրա ուշադրություն չդարձնենք, մենք 10 տարի հետո կունենանք նույն պատկերը, որ անձը չունենալով կրթություն չի կարող իր աշխատանքի հարցերը լուծել, դրանից կապված նաև կյանքը դասավորել, շփում կազմակերպել և այլն։ Ես մի քիչ ուզում եմ անդրադառնալ գումարների ծախսման խնդրին, որտեղ մենք ասացինք, որ ներառական դպրոցները ստանում են հավելյալ վճարում, հա, յուրաքանչյուր երեխայի համար։ Իսկապես այնտեղ այդ վճարումը կարծես թե տրվում է տվյալ երեխայի համար, սնունդ են կազմակերպում։ Բոլոր երեխաները, որոնք ընդգրկված են ներառական համակարգում, ստանում են սնունդ։ Իսկ արդյոք բոլոր երեխաները ունեն այդ սնունդի անհրաժեշտությունը։ Երեխան չունի լսողություն, բայց փոխարենը ստանում է սնունդ։ Արդյոք դա կարող է փոխարինել միմյանց։ Ես գիտեմ դեպք, երբ որ երեխան ապրում է 5-րդ հարկում և դուրս է մնացել ուսուցման համակարգից, որովհետև նա տարականորեն տանից չի կարող դուրս գալ։ Դպրոցը կարծես թե հարմարեցված է, ի դեպ դա էլ է հարցական, որովհետև ես այդ դպրոցը տեսել եմ, այդ սայլակով մարդ չի կարող սովորել, ոչ սանհանգույց կա, թե քարտակները բավականին թեք են, հա, օրինակ 150 դպրոցի մասին է խոսքը գնում, ներառական դպրոց է, այնտեղ պատրաստակամությունը շատ մեծ է, ես շփվել եմ եւ մասնագետների հետ, բայց ներսում շենքային պայմանները ընդհանրապես չեն դրտալիս այդ թեքը հարկը հարմարեցնել նորմերի։ Այնուամենայնիվ երեխան հաճախում էր դպրոց, իսկ այս տարվանից դուրս մնաց, ես այդ լուրերը կարդացել եմ, չնայած այդ երեխան նաեւ մեր շահառուն է, հա, դուրս մնաց այն պատճառով, որ ապրում է 5-րդ հարկում։ Իսկ արդյոք ավելի հարմար չէր այդ գումարը, որը իր համար պետք է ծախսվի, տրամադրել և գուցե շենքի մոտ կառուցվեր բան, վերելակ։ Մի քանի տարի, ես չեմ կարող ստույգ ասել, գուցե ծնող այս պարագայում նույնպես մասնակցի, բայց հաստատ այդ երեխայի համար շատ ավելի հարմարավետ պայմաններ։ Որքան գումար է դրվում։